Հա, աբսուրդ կա, շատ է լինում աբսուրդ, մասնավորապես, երբ որ ելույթների հայտարությունների ժամերն են լինում, օրինակ մեր գործընկեր Սոֆիա Հովսեփյանը նախկին խոսում է համախմբվելու մասին այն պարագայում, որ ընդամենը վերջերս տարանջատվել է այն թիմից, որի շնորհիվ հայտնվել է ազգային ժողովում, եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ինքը եղել է այդ թիմի անդամ, ինքը բավականին տարանջատված է եղել։ Իհարկե աբսուրդ է։ Երկրորդ հետաքրքիր բանը Տիկին Զորաբյանի եւ պարոն Մելքումյանի ելույթներն էր, տպավորությունը, որ իրանք իրար հետ չեն շփվում ընդհանրապես, որտեղ Տիկին Զորաբյանը խոսում ասում է պետական ողջ ռեսուրսը միջև կոշկակար, չգիտեմ որտեղ կոշկակար կա պետական, այնուամենայնիվ օգտագործվել է, որ մարդ բերել, հաջորդը ելույթ ունենում Մելքումյանը, երկու անգամ ասում է պետական համակարգը չի գործում։ Հիմա գործում է, թե չի գործում, միջև վերջի մարդը գործում է, թե չի գործում։ Թմբուկների հետ կապված Տիկին Զորաբյանը նկատողություն է անում, ես համացանցում եմ տեսել, դրա հետ կապված խոսում են միայն այն մարդիկ, ովքեր չեն հասկանում, թե ինչ է կատարվում և ինչ է կատարվել, թե ինչ է իրենց ներկայացնում այդ գործողությունը, որը միասնության, ուժի, համախմբվածության իմաստ ունի, և միևնույն ժամանակ, ինչպես գործընկերներս նշեցին, չեն խոսում, որ մարդ են գնդակահարում, բեմադրություններ են դնում, երկու պար են կազմակերպում։ Երկակի շատ երկակի ստանդարտներ են, ասում են, որ մարդկանց բերել են, ես չեմ զարմանա, որ ասեն, որ մարդկանց հետո ստիպել են, քայլել են մեջներով, ստիպել են գորալ Նիկոլ Վարչապետ, հետո քայլել են բոլորին մի քանի տասնյակ հազար մարդու, ստիպել են հեռախոսների լույսերը միացնել, հետո ստիպել են գնալ տներ և պատշգամբներից ձեռքով անել, ողջունել Վարչապետի քայլի հերթը, ես չեմ զարմանա, որ դրա մասին էլ մենք խոսենք, չեն խոսում ազատության լրագրողի նկատմամբ բռնության գործադրելու մասին, ընդդիմության երթի ժամանակ, նոնսենս է, էլի այդպես բաներ Հայաստանում չի եղել, որ ամբյոնից չեն խոսում այնուամենայնիվ, որ ընդդիմության երթի ժամանակ ազատության կամ որևիցե մեկ լրագրողի վրա հարձակում գործեն, ինչը որ տեղի ունեցավ. Էլի բաներ կարող եմ ասել, բայց ուզում եմ կրկնել իմ գործընկերների կոչը, ժողովուրդ, Հայաստանը բոլորս սիրում ենք, յուրովի, եկեք մեր համար մի որոշում կայացնենք, որ մենք բոլորս պատրաստ ենք հետ կայլ անել հանուն Հայաստանի Հանրապետության կայունության, հանուն Հայաստանի Հանրապետության շահերի և հանուն այն ապագայի, որը որ մենք միասին կառուցելու ենք, եկեք վերջացնենք այդ ատելության, այդ սպանության, արյուն թափելու, իրար վիրավորելու, ինչպես նաև հաճախ խոսալու, ուղակի խոսալու համար, պարոն Աբովյան, իմ մոտ հաճախ տպավորությունն է, որ դուք ուղակի խոսում եք, ուղակի խոսալու համար, ես ներողություն եմ խնդրում, բայց հաճախ բովանդակությունը անկեղծ ասած չեմ հասկանում, դա իմ տպավորությունն է, շնորհակալություն, հուսամ հորդորս տեղ կհասնի։ Արման Բաբաջանյան, շնորհակալություն, ես ձեր արանքը չեմ ուզում խառնվեմ, որովհետև շատ անհետաքրքիր եք երկու կողմերն էլ, բայց պարոն Աբովյան, դուք և ձեր Բաղրամյան պողոտան ծափահարել է Չաուշեսկուի և նրա տիկնոջ գնդակահարության բեմադրության ամբողջ այդ պերֆորմանսին, ու դուք հասկանում եք, որ դա ընդհանրապես բռնությունը Հայաստանին հատուկ չէ, դա դրսից ներմուծված է, և մենք շատ լավ հասկանում ենք, թե դուք և նրանք, ովքեր կազմակերպել են այդ բեմադրությունը, որտեղից են սնվում և ինչ նպատակներ են հետապնդում։ 3 մարտի 1-ների դեպ, և մենք կրկին ու կրկին արձանագրեցինք, որ մենք ապրում ենք մեր պատմության ամենա ողբերգական և ճակատագրական հանգրվանում։ Եվ պատերազմի արդյունք այս ողբերգության և դժբախտության վրա փորձում են ռեաբիլիտացվել Բաղրամյան պողոտայում կանգնած տարբեր քրեական գործերով անցնող բազում քրեականներ, ըստիս նրանք քաղաքական գործիչներ չեն, և ես կարծում եմ, որ այս իշխանությունը անկարող գտնվեց այդ մարդկանց պատասխանատվության կանչել, կգտնվի այն իշխանությունը, ով ձեզ պատասխանատվության այդ մարդկանց պատասխանատվության հաստատապես կկանչի։ Երբ հարցի գինը Հայաստանի
ինքնիշխանությունն ու անկախությունն է Հայաստանի ժողովրդին, ժողովրդի իշխանությանը, պատերազմ հայտարարածները, անհնազանդ զինվորականները, ուզում եմ հասկանալ, ինչ լուծումներ են առաջարկում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ով է բացատրելու պատերազմում դաժան պարտության պատճառները, որոնք էին։ Հայաստանի արտաքին քաղաքականության, Հայաստանի պաշտպանության ու անվտանգության համալիր հարցերի, Հայաստանի տնտեսական ու ռազմական մրցունակության, վերջապես Հայաստանի անկախության ու ինքնիշխանության և դրանք պաշտպանելու վերաբերյալ քանի անգամ եք ելույթ լսել այդ հրապարակից։ Քանի անգամ եք Բաղրամյան պողոտայում հավաքվածների բերանից լսել առհասարակ Հայաստանի անկախություն, Հայաստանի ինքնիշխանություն, Հայաստանի ժողովրդավարություն բարակապակցությունները։ Եվ ոչ մի անգամ, բայց Ռուսաստանին հավատարմության մասին երթվում եք առավոտից երեկոյան։ Մի քիչ մտածեք, այդքան որբ չի Հայաստանը, եւ այդ պատրաստվածությամբ ու այդ խելքով ուզում եք Հայաստանում իշխանություն վերցնել։ Իհարկե, ձեզ Բաղրամյան պողոտայում գուցե եւ դժվար է ընկալել, պատկերացնել այն արժեքները, որի մասին ես հիմա խոսում եմ։ Դժվար է նաեւ այն զինվորականների համար, որոնք հրաժարական էին պահանջում, բայց որոնք ներքաշվեցին ձեր դրդմամբ եւ ուղղորդմամբ քաղաքականության մեջ եւ ըստ էության ձեր քաղաքական գործընկերները չխորշեցին բանակը ներգրավել քաղաքականության մեջ, թեև վարչապետը որոշել է շատերին կամ բոլորին պատասխանատվության չկանչել, բայց ուզում եմ այդ զինվորականներին հարց տալ. Քաղաքականության մեջ այդ դառը պարտությունից հետո, պատերազմում կրած պարտությունից հետո, քաղաքականության մեջ ներքաշվելուց հետո, հրաժարական պահանջելուց հետո, ինչպես եք շարունակելու կրել այդ զինվորական համազգեստը։ Իսկ ճշմարտությունը պահանջում է, որ մենք արձանագրենք, որ պատերազմում պարտվել է ոչ միայն Հայաստանն ու Արցախը, ոչ միայն մեր բանակը, այլև Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, ռուսական զենքը։ Եվ եթե մենք այս խիզախությունը չունենանք հայտարարելու, մենք չենք կարող այս շրջապտույտից դուրս գալ եւ մեր բանակը արդիականացնելու մասին մտածել։ Հիմա անհրաժեշտ է ամեն գնով պաշտպանել ու պահպանել մեր անկախությունը եւ անել ամեն ինչ, որպեսզի մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի օգնությամբ, նրա աջակցությամբ ստանանք արդիական իսկապես լուծումներ մեր բանակը ոտքի կանգնեցնելու համար, որտեվ կարծում եմ դա օրհասական հարց է, բայց միևնույն ժամանակ անկախությունն ու ազատությունը ունենանք իսկապես այլ գործընկերների ևս ներգրավելու այս կարևոր անվտանգային հարցում, որովհետև մենք հասկանում ենք, թե որքան խոցելի են Հայաստանի սահմանները, Արցախի սահմանները, եւ մեզ պետք են գերարդիական լուծումներ, գեր ժամանակակից լուծումներ, իսկ դրանք կարող ենք մեզ թույլ տալ, բացառապես եթե լինենք բավարար անկախ, բավարար ինքնիշխան եւ բավարար ժողովրդավար։ Շնորհակալություն։